paratis fazla bir ürün diye ve bir Arap insanı yaptılar. Arap insanlara paratis razı insanı sanıyor. Beylik'i tanıtıp kabul götürdü esaslanan Arap insanı Arap insanı. Ayrıca da daha fazla oradan da bir rahat. Dinlediğe toplantıdan bir hesabım. Dinlediğe antisarı olmaz. Yedikleri, yedirani sefer ne dinlediğe anakan ինչպես նաև հյուրասիրություն, ինչպես նաև կլինի դրոշի, նաև ծածանը կլինի, դա արտանագի դրոշի, ծածանում, այս կլինիներով 1945 թվականի մեր պապերը, մեր պապերը, նախապապերը, որոնք ազատագրել են Գերմանիա, աշխարհին ազատել են ֆաշիստական Գերմանիայից և ֆաշիստական ժանդարմից, քաղաքական ժանդարմից. Վիճակներից ելնելով այսօր չեն մասնակցում մեզ հետ, բայց մենք սրանք ցույց ենք տալիս ամբողջ աշխարհին, ինչպես նաև Հայաստանին, այսօրվա պետությանը, պետականությանը, որ հայ ռուսական հարաբերությունները միևնույն է, մենք ամեն ինչ անել ենք, որ չխաթարվի, եղածը գոնե պահպանվի և հնարավորինս զարգացնել հարաբերությունները բոլոր ուղղություններով, դա ռազմաքաղաքական, դա կլինի մշակութային, դա կլինի սոցիալ-տնտեսական, սոցիալական, հումանիտար բոլոր միջոցներով, բոլոր ուղղություններով Հայաստանը խորացնի իր հարաբերությունները Ռուսաստանի հետ, այլ ոչ թե օր-օրի վատացնի հարաբերությունները Ռուսաստանի հետ, որը դա մեզ ոչ մի լավ բանի չի բերի, դա միայն Հայաստանը դրանից տուժելու է ունենալ վնասներ անելու։ Եվ դրա հետ մեկտեղ մենք նաև դեմ ենք Եվրամիությանը, Հայաստանի անդամակցությանը, քանի որ տեսնում ենք այսօրվա այս ձևով Եվրամիությունից ոչինչ չի մնացել, Եվրամիությունը դա ԱՄՆ-ի վասալն է, նրա ձեռքի գործիքն է, կատարում է նրա հրամանները, հրահանգները։ Իհարկե մենք ընդհանրապես չենք ներժում արևմուտքը, այսինքն Եվրոպան, եթե ինչ-որ մնացել են արժեքներ, որը արիր է հայ ժողովրդին, իհարկե դրա շուրջ հնարավոր է նրանց հետ նույնպես համագործակցել, բայց ոչ ի հաշիվ Ռուսաստանի և ոչ ի վնաս Ռուսաստանի։ Քանի որ մենք հասկանում ենք, այդ ամենի ճարումը ի վնաս Ռուսաստանի, Ռուսաստանի հնարավորինս տարածաշրջանից դուրս մղելու համար, առաջի հերթին։ Եվ ինչ կասեք հայ-ռուսական բազմադարյա հարաբերությունների մասին, նաև հաշվի առնենք, որ մենք հիմա գտնվում ենք պատմական վայրում։ Եվ սա սկիզբն է եղել, հայ-ռուսական հարաբերությունների սկիզբը ստեղով է դրվել, գեներալ Պասկևիչը ռուսական կայսերական բանակը ազատագրել է Երևանի բերդը, և որ մասնակցել է հայ կամավորականների ակտիվ մասնակցություն են ունեցել, դրանից հետո ակնալով զարգացել է թե ռուսական կայսության ժամանակ, առավել եւս խորհրդային միության ժամանակ, նույնպես զարգացել է թե մշակութային, թե գիտական, արդյունաբերական, որպես զարգացած երկիր դարձել է այս ժամանակներին Ռուսաստանի հետ եւ շատ մեր հայ նշանավոր թե գործիչներ մշակույթի, քաղաքական, բոլոր բնագավառների, նրանք իրենց կրթությունը ստացել են և նրանք կայացել են Ռուսաստանում և ռուսական միջավայրում, և դա մեզ մոռանալ պետք չի, քանի որ մենք ասում չի հիշում իր անցյալը, նա չունի ներկա, առավել ևս ապագա։ Շնորհակալություն շատ։